Նա, ես գիտես ինչ եմ մտածում, որ օրինակ մեր տեսանկյունից մենք ինչ ենք անում, մենք նախ մի հատ փորձում ենք հասկանանք այդ բիզնեսը իրանից ինչա ներկայացնում, то есть մի հատ պիտի անալիզ արվի, շատ կարևոր է դա համ մեր համար, համ իրա համար, որպես բիզնես, իրա համար էլ է շատ կարևոր։ Օրինակ Հայաստանում շատ բիզնեսներ կան, երբ որ դա առաջարկում եմ ես, ասեմ միջև մարքեթինգ անել, արի մի հատ վերլուծենք, հասկանանք օրինակ քո մասով ինչ ուժեղ թույլ կողմեր ունես։ Իրա մոտ սենց ինչ-որ լույս է վառվում, սենց ինչ-որ հույս։ Հա, ինչ-որ հույսի, այս ինչ ասում, վայ, ինչ-որ լավ բան ասում, հետաքրքիր է բան, բայց դա շատ կարևոր է, որովհետև նախ մեր համար որպես մարքեթինգային ընկերություն է դա կարևոր, մանավանդ երբ որ production-ի հատվածով տարբեր բաներ ես առաջարկում, ինքը ասում է ուզում ծախեմ, վաճառեմ, ծախեմ, ասում ես օքեյ, բոլորիս վերջնական նպատակն է ծախելը, բայց մինչև վաճառելը դու պետք է քեզնից ինչ-որ բան ներկայացնես, ինչ-որ արժեք պետք է ստեղծես, պետք է ինչ-որ ինֆորմատիվ բաներ տաս մարդկանց, ինչ-որ ուսուցողական, այսինքն տարբեր տեսակի կոնտենտներ ես առաջարկում ու ասում ես դա երկարաժամկետ ստրատեգիա է, որպեսզի մարդկանց տաքացնենք, եփենք, բերենք այն վիճակին, որ իրանք քեզ վստահեն, հա, ինչ որ, չգիտեմ, էմոցիա փոխանցես իրան, որ ինքը գնա այդ վաճառքին, то есть գնման ավելի ճիշտ։ Մի հատ ինչ որ սեգմենտ կա, որ մտածում է դու պրոստը տուպը ժամանակ ես ձգում, կամ գիտես առաջի ամիսը ես այսքան փող էի նախատեսել, նա այդ նախատեսել է, որ այսքան պիտի հետ գա։ Բայց հեսա ինչքան ա եղել, որ թեկուզ ասենք 2-3 ամիս խոսքի աշխատել ես կամ աշխատել ենք ու հետո արդեն այդ results-ը սկսել է երևալ։ Լիքը։ Ու լսի, օրգանիկ է երևում դաժե։ То есть կարող ինչ-որ մի շրջան անցնի, օրինակ 6 ամիս կամ չգիտեմ, դաժե ավել, ու մեկ էլ զգում ես, որ օրգանիկ գալիս է։ Այսինքն ինչ որ paid-ի վրա էլ advertisement-ը բան այդքան չես բանում, բայց օրգանիկ արդեն, որտեվ դու ինչ որ արժեք ես տվել այդ ամիսների ընթացքում։ Այդ թեման ոնց որ սենց ամփոփելով, կարող ասենք, որ անկախ ամեն ինչից յուրաքանչյուր բիզնես իր դիմաց պետք է ունենա long term ստրատեգիա, երկամսյա ստրատեգիա չկա, եռամսյա ստրատեգիա չկա, գոյություն չունի, կա, բայց դա առաջի փուլն է ոնց որ, էլի։ Դրանից հետո արդեն մարդ պետք է հասկանա, որ կարող լինի 6 ամսյա, 1 տարի ու շարունակաբար արդեն պետք է անընդհատ աշխատի։